Պարոն քաղաքապետ, ձեր թույլտվությամբ ցանկանում եմ անդրադառնալ եւ տեղեկացնել շաբաթ օրը համացանցում տարածված ծխարձակող Հայգեր մակնիշի ավտոբուսի տեսանյութի վերաբերյալ։ Տեխնիկական անսարքության պատճառով ավտոբուսն ունեցել է յուղի արտահոսք դեպի արտանետման համակարգ, ինչի արդյունքում առաջացել է մեծ քանակի ծուխ։ Շահագործման անվտանգության կանոնները խախտելու համար վարորդի նկատմամբ կիրառվել է կարգապահական պատասխանատվություն, հայտարարվել է գրավոր նկատողություն։ Նշեմ նաև, որ ավտոբուսը գտնվել է երթուղուց դուրս և ուղևորվելիս է եղել հավաքակայան։ Տեղի ունեցածն անթույլատրելի է, միջադեպի կապակցությամբ մեր հանրությունից խնդրում ներողություն։ Շնորհակալություն։ Պարոն Կիրակոսյան, իրականում շատ վախենալու պատկեր էր, այնպիսի տպավորություն էր, որ դա ինքնաթիռ է եւ տուրբիններից մեկը վառվում է, եւ նույնը ինչ նախորդ շաբաթ քննարկում էինք պարոն Կատվալյանի հետ, այսինքն այն ինֆորմացիան, որ այստեղ հնչում է, պետք է տեղայնացվի ձեզ մոտ, այսինքն բոլորը պետք է տեղեկացված լինեն, ինչի մասին ենք մենք խոսում երկուշաբթի օրերը այստեղ։